66 կողմ, 2 դեմ։ Ազգային ժողովն անցյալ շաբաթ ընդունեց Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ամեն ինչ կատարվեց լույսի արագությունից մի փոքր դանդաղ։ Կողմ 66, դեմ 2, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Նոր կարգավորումներով Հայաստանի Հանրապետությունում գրանցված հասարակական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության տարածքում կազմակերպվող ընտրությունների ժամանակ դիտորդական առաքելություն իրականացնելու հնարավորություն ստանալու համար պետք է բավարարի օրենքով սահմանված 11 պահանջ՝ նախկին 3-ի փոխարեն։ Ֆինանսական աղբյուրներ, մեկ տարվա գործունեության հաշվետվություն, մեկ տարվա ֆինանսական հաշվետվություն, այսինքն վերջին պահին ասել, որ դու այս չափորոշիչներով կարող ես մասնակցել կամ այս չափորոշիչներով չես կարող մասնակցել, դու մեկ տարվա կտրվածքով, երբ որ պահանջ ես դնում ընտրություններից մի քանի ամիս առաջ, դու ուղղակի ամբողջական սեղանը շուռ ես տալիս, խաղի կանոնները փոխում ես։ Ընդ որում այստեղ կան այնպիսի պահանջներ, որոնք կարող են կամայական կերպով մեկնաբանվել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, այսինքն, օրինակ, ասենք, դիտորդին ներկայացվող պահանջների մեջ պետք է լինի քաղաքական չեզոքությունը, բայց ժամկետ սահմանված չէ։ Այսինքն, եթե դիտորդը Հայաստանի քաղաքացի հանդիսանալով հանդերձ երբևէ քաղաքական դիրքորոշում է հայտնել, դա կարող է պատճառ դառնալ, առիթ դառնալ դիտորդի իրավունքներից զրկել, դիտորդություն անելու իրավունքից զրկելու։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում համոզված են. Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը բավարար մեխանիզմներ չի սահմանում դիտորդական առաքելությունների գործունեության համար։ Մասնավորապես դիտորդների քաղաքական չեզոքության ու անկողմնակալության պարտականությունն ապահովելու նպատակով։ Իսկ թե ինչպես են իրենք հին և իրենց իսկ մեկնաբանմամբ բացեր ունեցող օրենքով դարձել պատգամավոր, Ազգային ժողովում այդպես էլ չքննարկվեց։ Դիտորդական առաքելությունները ընտրական գործընթացում ներգրավում են որպես հանրային վերահսկողություն իրականացնող սուբյեկտներ, որոնց հիմնական առաքելությունն է ընտրական գործընթացի անկախ, օբյեկտիվ և անաչառ գնահատումը։ Այդ նպատակի իրագործումը հնարավոր է միայն այն պայմաններում, երբ դիտորդական առաքելությունները և դիտորդները գործում են քաղաքականապես չեզոք և անաչառ։ Գործող Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը չի սահմանում բավարար և արդյունավետ իրավական մեխանիզմներ դիտորդական առաքելությունների և դիտորդների կողմից քաղաքական չեզոքության և անկողմնակալության պարտականության պատշաճ կատարման վերահսկումը և ապահովումը երաշխավորելու համար։ Շատ անակնկալ էր նման նախագծի ընդհանրապես քառօրյան ավարտելուց մեկ օր հետո բերելը, որը մեր կողմից էլ հիմնական բողոքի նաև ձայնը բարձրացրեց, որովհետև ընդհանրապես ընդունված է և եվրոպական կառույցներն են այդ խորհրդատվությունը տալիս, և Վենետիկի հանձնաժողովը հատուկ բանաձև ունի, որ ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարել հնարավոր է իրականացնել ընտրություններից առնվազն մեկ տարի առաջ, որպեսզի խաղի կանոններ շատ կտրուկ չփոխվեն։ Եվ ավանդաբար ընտրական օրենսգրքում փոփոխությունները ընդունված է քաղաքական կոնսենսուսի արդյունքում կայացնել։ Ընդդիմություն, իշխանություն, բանաձևեր։ Նույն ձև, օրինակ, Ազգային ժողովում էթիկայի հանձնաժողովը արդեն շուրջ մեկ տարի է նաև միջազգային կառույցների մասնակցությամբ քննարկում են։ Իսկ այստեղ հռռկոպալ ուղղակի չէ, պետք է շատ արագ փոխել, իսկ տողատակերում հիմնականում սահմանափակել դիտորդական առաքելությունների մասնակցությունը, ֆիլտրացիա անել և Կենտրոնական ընտրական հանձնաժողովը շատ ավել, որտեղ նախագահն է քաղաքացիական պայմանագրի կարկառուն անդամ, վարչության անդամ, նախկին պատգամավորը, ֆիլտրացիա անել, որպեսզի ոչ ցանկալի դիտորդական առաքելությունների ներկայությունը ընտրական գործընթացում սահմանափակել։ Ընտրական օրենսգիրքը սահմանադրական օրենք է, և փոփոխությունների համար պահանջում է և ձայների 3/5, և նաև երկար նախապատրաստություն, բայց ամեն տեսակ խախտումների գնացին և բերեցին հապճեպ, մինչ այդ չհայտարարված օրակարգով, այս օրենքի նախագիծը ընդհանրապես հանրային քննարկման չի դրվել և ինչ-որ կուլիսային քննարկումներ են եղել այս նախագծի, առանց լայն հասարակության և մանավանդ դիտորդական կազմակերպությունների ներգրավման քննարկման, ինչը թույլ է տալիս վստահաբար պնդել, որ սա հենց ընտրություններից առաջ նախատեսված օպերացիա է այդ ընտրությունների բարենպաստ արդյունքը ապահովելու համար։ Հայաստանի Հանրապետությունում գրանցված այն հասարակական կազմակերպությունները եւ հիմնադրամները, որոնց կանոնադրական նպատակներն ընտրությունները նշանակելու օրվան նախորդող նվազագույնը 1 տարի ներառում են ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության հարցեր, որոնց անվանումները չեն ասոցացվում թեկնածուների կամ ընտրություններին մասնակցող կուսակցությունների, կուսակցությունների դաշինքների, կուսակցությունների դաշինքների անվանումների հետ, որոնք օրենքով սահմանված կարգով հրապարակել են իրենց գործունեության վերջին տարեկան հաշվետվությունը, որոնց կառավարման մարմնի կազմում բացառությամբ ժողովի որևէ անդամ չի մասնակցում տվյալ ընտրություններին թեկնածուի կարգավիճակով եւ որոնք չեն աջակցում թեկնածուներին կամ ընտրություններին մասնակցող կուսակցություններին, կուսակցությունների դաշինքներին կամ չեն կազմակերպում կամ չեն իրականացնում ընտրություններին մասնակցող կուսակցության, կուսակցությունների դաշինքի օգտին կամ դեմ քարոզչություն եւ որոնք հավատարմագրման դիմումի մեջ բացահայտում են դիտորդական առաքելության ֆինանսավորման աղբյուրները։ Տարբեր երկրներում օրենքները շատ էլ էականորեն չեն տարբերվում, բայց հիմնական խնդիրը խաղի կանոնները ընտրություններից 3-4 տարի առաջ փոխ։ Եթե հաջորդ ընտրությունների համար այսօր ընդունվեր օրենք, որ հաջորդ ընտրությունների դիտորդական առաքելությունում չեն կարող լինել, ենթադրենք, ատամնատեխնիկ կամ համալսարանի դասախոս, լրիվ հասկանալի կլիներ։ Պետությունը սահմանում է խաղի կանոններ, որոնցով պետք է հասարակական սեկտորը գործի կամ բոլորը գործեն։ Բայց վերջին պահին փոխել, բավականին փորձառություն ունեցող դիտորդական կառույցներ կան, որ կրկնում եմ, վերջին տարիների ընտրություններին շատ ակտիվ ներգրավվածություն ունեցել։ Հիմա բոլորին պարտադրում են խաղի նոր կանոններ, նույն ֆինանսական հաշվետվությունը։ Բնականաբար մի կերպ տարվել է հաշվապահություն, հիմա լրիվ խաղի կանոնները փոխելով այլ կերպ են փորձում տանել այդ ամբողջ վերահսկողությունը, ստուգումները, ես կասեի նաև գրաքննությունը։ Պահանջներ կան հենց բարեվարքության բանավոր հանձնաժողով, հա, բանավոր քննություն է բարեվարքության, հարցազրույց, թե քննություն, չգիտեմ ինչ ասեմ դրան, որը հնարավորություն է տալու կամայական կերպով յուրաքանչյուր ցանկացած դիտորդի հեռացնել դիտորդական գործունեությունից։ Հարց ու պատասխանի հետևանքով ընթացքում կամայականությունը այս նոր 8 սահմանափակումների մեջ կամայականությունը ուղիղ կեսն է։ Տասնյակից ավելի դիտորդական կազմակերպություններ կան գրանցված, ընդհանրապես ասած այդ կազմակերպությունները գրանցվում են ընտրություններից առաջ եւ նաեւ դիտորդական դաշինքներ կարող են կազմվել ընտրություններից առաջ, ինչպես Գյումրի Փարաքարի ընտրություններից առաջ կազմվեց դիտորդական դաշինք, եւ պետք է ասել, որ մանավանդ վերջի 3 թիմ ընտրությունները Երևանի, Գյումրի Փարաքար զուգահեռ, հա, եւ Վաղարշապատի ընտրությունները ցույց տվեցին, որ դիտորդական առաքելությունները կարևոր դեր են խաղում ընտրությունների ընթացքը, գոնե ընթացքը, ընթացքի օրինականությունը ապահովելու համար։ Բայց մենք նաև ականատես եղանք այն բաների, որ չնայած Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որևէ խախտում չէր արձանագրել դիտորդական կազմակերպությունների կողմից, բայց քաղաքական ուժերը, մանավանդ իշխող քաղաքական ուժը անմիջապես հենց ընտրությունների ընթացքի ժամանակ եւ վերջի Վաղարշապատի ընտրություններից նույնիսկ առաջ հարձակումներ գործեցին, մեղադրելով խախտումների մեջ հենց դիտորդական կազմակերպություններին։ Նկատելի է, որ վերջին շրջանում հատկապես տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ Գյումրի, Վաղարշապատ մի շարք դիտորդական առաքելություններ շատ ակտիվ էին եւ շատ կարեւոր գործ էին անում, ու նաեւ, այսպես կոչեմ, իշխանության գրպանում չէին։ Հիմա փորձելու են ամենայն հնարականությամբ թիրախավորել հենց այդ դիտորդական առաքելությունները։ Եվ հետաքրքրական էր իշխանության փաստարկը, լավ, եթե ընդդիմադիր կուսակցությունները դիտորդական առաքելություն չունեն, իրենք ինչի են անհանգստանում, այսինքն, եթե օրինակ կաշեգործների մասին որևէ օրենսդրական փոփոխություն է, խորհրդարանի ընդդիմությունը գործ չունի դրա հետ, որտեղ խորհրդարանական ընդդիմությունը կաշեգործ չի կամ բժիշկ չի։ Ու այսպես ամեն մասնագիտության հետ կապված իշխանությունը կարող է կարել ձևել օրենսգրքերը, օրենքները, եւ դրա հետ ընդդիմությունը գործ չունի։ Հայաքվեի անունը երևի լսել եք, ուրբաթ օրը մի քանի անգամ հնչեց որպես ուղիղ վտանգ, հա, իշխող ուժին վերարտադրվելու համար, եւ պատահական չէ, որ մենք շատ ուշի ուշով հետևում ենք այս զարգացումներին, եւ հասկանալի է, որ հենց մեր գործունեությունն է, անաչառ գործունեությունը, այդ անաչառությունը հավաստված է Կենտրոնական դատական հանձնաժողովի կողմից, ամենաանաչառ գործունեությունը եղել է խանգարող գործոն այսպես ցանկալի արդյունք ապահովելու հարցում։ Ընտրությունների թափանցիկություն պահանջող սուբյեկտներն իրենք նույնպես պետք է թափանցիկ լինեն հանրության առաջ, պնդում են կարգավորման հեղինակները, ընտրություններից միայն 5 ամիս առաջ հիշելով հանրային հաշվետվողականության մասին։ Հիմա շատ է իշխանությունը խոսում այդ թափանցիկությունից, բայց իրականում ամենա ոչ թափանցիկ գործունեությունը հենց իշխանության կուսակցությունն է, եւ դրա մասին սկսած դատական որոշումներ կան, դատարանի որոշմամբ է միայն քաղաքացիական պայմանագիրը պարտավորված եղել հասարակական կազմակերպություններին տրամադրել իր նվիրատուների ցանկը։ Կան լրագրողական փայլուն հետաքննություններ, որոնք պարզել են ուղղակի խայտառակ կոռուպցիոն մեխանիզմներ։ Այսինքն կազմակերպություններ, բիզնես ստրուկտուրաներ պետական գնումների ինչ որ պատվերներ ստանում են, պայմանագրերը կնքում են, մեկ է շատ պատահական բոլորի կողմից նվիրատվություններ է գնում իշխանության կուսակցության գանձանակ։ Պարզվում են բազմաթիվ դեպքեր, երբ որ մարդկանց անունով 1 միլիոն, 1.5 միլիոն դրամ նվիրատվություններ են լինում, հետո պարզվում է, որ այդ մարդիկ ընդհանրապես տեղյակ չեն եւ նման գումար չեն էլ տիրապետում, որ նվիրատվություն տան։ Այսինքն մի հսկայական մեծ կոռուպցիոն մեխանիզմ է, սխեմա է, որը ցավոք սրտի Հայաստանում վերջին տարիներին հասարակական վերահսկողության թուլացման կամ բացակայության պայմաններում իշխանությունը կարողանում է շատ ազատորեն կիրառել եւ եթե չլինեին հատուկենտ հետաքննող լրագրողական կառույցներ, լրագրողներ կամ քաղաքական նաեւ նույն պատգամավորների գործունեություն, իշխանությունը անխոչընդոտ այդ բոլոր անօրինականություններն իրականացնելու է։ Ըստ փորձագետների, դիտորդական առաքելության հավատարմագրման դիմումի մերժման հիմքերն ավելացնելով, իշխանությունը փորձելու է Ազգային ժողովի համապետական ընտրություններին ապահովել իր համար ցանկալի արդյունք։ Ընտրախախտումներին ուշի ուշով հետևող դիտորդները դեռ մինչև ընտրությունները կարող են հայտարարվել անցանկալի, իսկ նրանց փոխարեն ներկա կլինեն եվրոպական դրամաշնորհներ ստացող այն հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, որոնք կլինեն ցավին անտեղյակ, դավին անտարբեր։ Կան Հայաստան դիտորդական առաքելություններ, որոնք հայտնի խորհրդային ֆիլմի նման լիսապավակը յա, շեփկամբինատ յա, ընտրական օրենսգրքի փոփոխություն ես, սահմանադրության փոփոխություն ես, դիտորդություն ես, փաստերի ստուգում ես, ամեն ինչում ես եմ։ Ոստիկանների ընտրություն ես, պարեկների նշանակում ես, ավտոների ընտրություն ես։ Եվ դրանք բնականաբար, այսպես է, մերձիշխանական այդ կառույցները փորձելու են կոմպենսացնել այն բոլոր սահմանափակումները, ճնշումները, որը առաջիկայում իշխանությունը նախատեսում է իրականացնել ընտրական գործընթացներում։ Սրանք կադրեր են անցյալ տարվա Մոլդովայի խորհրդարանական ընտրություններից։ Իշխանությունը արգելեց երկու ընդդիմադիր կուսակցությունների մասնակցությունը ընտրություններին։ Մոլդովայի գործող նախագահ Մայա Սանդուի կուսակցությունը հաղթեց՝ զբաղեցնելով առաջին տեղը։ Քվեարկության վերջնական արդյունքների վրա վճռորոշ ազդեցություն ունեցավ Սփյուռքի քվեն, քանի որ Մոլդովայի ներսում քվեարկողների մեծամասնությունը իրենց ձայնը տվել էին ընդդիմադիր կուսակցությանը։ Armenia have elections coming and what can we do to help them? Հայաստանում ընտրություններ են անցկացվելու։ Կքննարկենք, թե ինչպես կարող ենք նրանց օգնել։ Հայաստանը մեզնից օգնություն է խնդրել այնպիսին, ինչպիսին Մոլդովային ենք տվել՝ արտաքին վնասակար ազդեցության դեմ պայքարելու համար։ Եթե Մոլդովայում իշխանությունները ընտրություններում հաղթեցին անցանկալի կուսակցություններին չէզոքացնելով, ապա արդյոք Հայաստանում քաղաքացիական պայմանագիրը նպատակ ունի վերարտադրվել դիտորդական առաքելությունը տապալելու միջոցով։ Այս առումով ասեմ, որ հիմա պատրաստում ենք նաև տարբեր միջազգային կառույցների ահազանգել իշխանության սկսվող այս արշավի մասին, բայց ցավոք սրտի վերջին շրջանի արտաքին քաղաքական նաև զարգացումները թույլ են տալիս կասկած ունենալ, որ որևէ մեկն էլ ականջալուր չի լինի։ Հիմա պետք է արձանագրել, որ Հայաստանում շատ ակտիվ ներկայություն են տարբեր եվրոպական եւ հասարակական կառույցներ եւ տարբեր կառույցներ, որոնց հասցեն տեղակայման կարծես Մոլդովայից հեզասահ փոխվում է դեպի Հայաստան։ Կուսակցությունների նկատմամբ սահմանափակումները արդեն կանխատեսվում են, եւ լսել ենք նաև, որ իշխանամերձ խոսող տարբեր խոսող գլուխներ այս կամ այն ընդդիմադիր կուսակցության գործունեությունը սահմանափակելու, իրենց ընտրություններին մոտ չթողնելու կոչեր են արդեն անում եւ չեմ կարծում, որ մենք ընդամենը այդ կոչերով կսահմանափակվենք, այսինքն կլինեն գործողություններ հենց կուսակցությունների դեմ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 90-ականներին Դաշնակցության գործունեությունները արգելված եւ կարծում եմ, որ էլի նմանատիպ գործելաոճի ականատես կլինենք։ Երեկ չէ առաջ օրը Նարեկ Կարապետյանի բանակից ծառայությունից ազատվելու հետ կապված քննչական կոմիտեն փաստորեն պարզվեց, որ գործ է հարուցել, որը կարծում եմ ինչ որ սահմանափակումների կամ առնվազն ճնշումների ճնշումներ ստեղծելու պատրվակ ունի, եւ ես կարծում եմ, որ մենք ավելի ու ավելի խորացող բռնաճնշումների ենք ականատես լինելու, դրան պետք է պատրաստվենք։ Մոլդովայի նախագահ Մայա Սանդուն վստահ է՝ Ռուսաստանը Վրաստանին վերադարձրեց իր ուղեծիր, ուժեղացնելով պատերազմի հանդեպ վախը։ Ըստ Մոլդովայի նախագահի, այժմ Հայաստանը նույն ռազմավարության թիրախում է։ Էնպես չի, որ դիտորդները միայն ընտրատեղամասում քվեաթերթիկների վերահսկողության գործընթացին են մասնակցում, ամբողջ գործընթացին են մասնակցում։ Դա նշանակում է, որ դիտորդական զեկույցները աշխատավորական կոլեկտիվների, բժշկական, ուսումնական են կոլեկտիվներին, որ այսօր անխնա շահագործում է իշխանությունը, սկսած կեղծ պատարագների տանելուց, վերջացրած զորակցության հանրահավաքների կամ այս կամ այն միջոցառումներին, այդ ամբողջի արձանագրումը բնականաբար նաև ազդում է ընտրությունների որակի գնահատման վրա, եւ դիտորդական այդ զեկույցները իրենք հանդես են գալիս, այսպես ասեմ, որպես չեզոքը եւ այդ առումով շատ ավելի վստահելի են, քան թե ընտրությունների մասնակից կուսակցությունների գնահատականները։ Ինչ ազդեցություն կունենա այս օրենքը ընտրության արդյունքների վրա։ Արդյոք սա է, միայն սա է։ Կպակասի հասարակական վերահսկողություն ընտրությունների վրա, իշխանությունը շատ ավելի ազատ կարող է վարչական ռեսուրս կիրառել, անօրինականությունների դիմել, ֆինանսական մեծ հոսքեր ապահովել ընտրական գործընթացներում, եւ սա ուղղակի կա ենթադրություն, հիմնավոր ենթադրություն, որ սա ծաղիկներն են եւ առաջիկայում ականատես կլինենք օրենսդրական տարբեր այլ փոփոխությունների։ Անկասկած այս օրենքը սահմանադրական լուրջ հարց ունի, այսինքն այս օրենքի սահմանադրականությունը վիճարկելի է, մանավանդ որ հաշվի առնելով, որ ժողովրդավարության սկզբունքների, տարբեր սկզբունքների համաձայն այս ընտրական օրենսգրքում փոփոխությունները չպետք է լինեն նախորդող մեկ ընտրություններին նախորդող մեկ տարվա ընթացքում։ Այսինքն մեկ տարվա ընթացքում տեղի ունեցող փոփոխությունները ակնհայտորեն դրանք ժողովրդավարական սկզբունքների խախտում են։ Սահմանադրականությունը վիճարկվելու է։ Ես կարծում եմ, որ մենք ընդհանուր լեզու կգտնենք ընդդիմադիր խմբակցությունների հետ։ Կարծում եմ, որ նրանց էլ է պարզ այս օրենքի, այս փոփոխությունների հակաժողովրդավարական լինելը։ Ես կարծում եմ, որ սա հարված է եւ հարձակում ոչ թե եւ ոչ միայն դիտորդների վրա, այլ ընդհանուր առմամբ ժողովրդավարության վրա։ Ժողովրդավարության չնչին մնացորդները արդեն վտանգված են։ Ընտրությունների արդյունքի վրա հունիսին թե հուլիսին սպասվող ինչ ազդեցություն, էական ազդեցություն է ունենալու։ Դժվար է գնահատել տոկոսային առումով ինչ ազդեցություն կունենա դիտորդական գործունեության սահմանափակումը, բայց կարծում եմ, որ սա նպատակ ունի ապահովել ընտրակեղծարարության անարգել ընթացքը։ Ընտրական օրենսգրքում նոր փոփոխությունները հուշում են մեկ բան։ 2026-ին մենք կարող ենք ականատես լինել ոչ թե դասական ընտրությունների, այլ բեմականացված գործընթացի, որտեղ անկախ դիտորդի դերը վստահված է լինելու բացառապես իշխանությանը հաճող խմբերին կամ անձանց, որոնք կարող են տառապել քաղաքական կուրությամբ։